Վատ լուրը գալիս է միանգամից։ 2018-ի մայիսին լրագրողանի քոչերը հայտնաբերում է, որ ունի արյան քաղցկեղ։ Բուժումը սկսում է առանց հապաղելու։ Հոսպիտալացումից 2 օր անց պարզվում է, որ Անիի մոտ արյան քաղցկեղի ամենածանր տեսակն է։ Ապակին ման հավանականությունը շատ ցած է։ Անին որոշում է սկսել ու շարունակել բուժումը։ Կանցնի մի քանի ամիս և Անին որոշի դադարեցնել բուժումն ու գնալ տուն։ New Mega ներկայացնում է գիրք հուշագրություն, մեկ կնոջ պայքարի դրամա, նրա պայքարի բարդուղին, ծանր մտորումները, կյանքի ու մահվան սահմանագծին։ Առաջին անգամ հայ կինը հրապարակավ խոսում է իր ամենածանր հիվանդության, ամենակուլ վախի ու ամենամեծ հաղթանակի մասին։ Անի Քոչար, հանձնվել չկա, քաղցկեղի դեմ պայքարի իրական պատմություն։